Ուրեմն ընկերներ, մենք դուրս եկանք արդեն, 3 ժամը լրացավ, ազատ արձակեցին, իմանալով մեր տղաներից մի քանիսին վնասվածք են հասցրել ոստիկանները, ու հիվանդանոցում են, հիմա պիտի փորձենք ճշտենք, բայց ես սա պայքարը, բոլորս էլ պատրաստել ենք, ու էսա, նորմալ է, սենց էլ պետք է լինի, ոստիկաններն էլ են հոգնել ես ամենից, ժողովուրդ ջան, ուղղակի պիտի չհոգնենք, չընկճվենք ու շարունակենք, էսա ճանապարհը։ Այսօր ժամը 19:00-ին հանրահավաքը Ֆրանսիայի հրապարակում, հնչում եմ բոլորիդ յար մասնակցել, կամփոփենք օրը, կխոսանք մեր վաղվա ամերիկներից, լավ մնացեք, միտքացեք։